միտեր, ծնված օրից ենք մենք այնտեղ, դա մեր տունն է սերը մեծ ու շատ անկեղծ, թե ունես սիրո կարիք, հորին իր մի ընտանիք, որ կյանքում այս դժվարին լինես երջանիք, վարձով ընտանիք. Տանիքի տակ շատ մարդիկ իրար օտար, բայց հարազատ վարձով ընտանիք. Ես էլ ձեր ասաց հասցի։ Այլ, մեր տունն է։ Կարող է ձեր մոտ կրակայրիչ լինի։ Հաչէ, դուք ինձ սխալ հասկացաք ես ուրիշ բանի համար։ Դուք տեղ չգնաք, ես մի 5 րոպեից կգամ։ Ու որ եկա, այդ նկարը պահած լինեք։ Այսինքն։ Եղտոտ մարդ ուրս է գայս է, այս դու ինչ անգամ ձեր համար են մարդ։ Ովա, երբ եք հացուտելու։ Երբ որ կասեմ։ Իսկ երբ կասես։ Երբ որ պատրաստ լինի։ Բա երբ պատրաստ կլինի։ Պապ, հրմի հատ կգաս։ Չեմ կարապալես։ Ինչի։ Մամային պետք ասպանեմ։ Կատականելու ժամանակ ես գտել, ինչ որ անձանց մարդ հայեկել մեր բակ։ Որը չաղա։ Հետ ինչ կապ ունի։ Դե իրան սպանեմ, ուտեմ մինչև մեր հետ մի բան սարքի։ Պապ, լուրջ եմ ասում, չոր տարնակ բաները անում։ Ես գնում եմ դուրս։ Ես գնում դուրս։ Ես չեմ հարցնում, ես տեղյակ եմ պահում։ Ես էլ քեզ տեղյակ եմ պահում, որ եթե մի անգամ էլից տեղյակ ես պահել, առանց քեզ տեղյակ պահելու գլուխդ մենակ է դուրս գալու։ Իսկ ինչի՞ ես չեմ կարա դուրս գամ, որ ախ, դրսում ան այդ ծակման շնչավոր առարկականային։ Ես գիժա։ Ճիշտ խելագար ասել։ Պապ, մամայի հետ քիչ շփվել։ Ինչ ուզում ա թողտ բարի։ Ես կարող ա ուզում ա տունը բաժարտա։ Կարող ա։
Իսկ կարող ա խոսելու փոխարեն մի բան էլ անես։ Երբ չեմ արել է։ Մեռանք սпасելով։ Ոստիկանները, որ ատարճանակը տեսնեն ես մարդու ձերքին, կմտածեն, որ դու ինքնապաշտպանվելու համար ես հիասպանել, ու կեզ բան չեն նստասի։ Իսկ մարդիկ ինչ կասեն։ Մարդիկ ինչ կասեն։ Ինչ կասեն է մարդիկ։ Մարդիկ կասեն, եթե չես ուզում գլուխդ լապատկեն, ուրիշի տունը մի փորձի պաշարտաս։ Ես էլ էի ուզում այդ հարցը քեզ տամ, դու ո՞վ ես։ Ավելին ասեմ, մեր միջից այդ հարցի պատասխանը մենակ դուք ունեք։ Ես Անդրին եմ։ Վերնո՞։ Նո, Անրի Սահակյան։ Մեր մարքեթինգի բաժնի ուսումնասիրությունների համաձայն անհրաժեշտ էր շեշտը դնել ոչ միայն անհատական, այլ նաև ընտանեկան հարմարավետության վրա։ La familia. Այնպես որ Փարիզից ընդամենը 60 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Դենվիլ համայնքում կառուցվող մեր նոր բնակելի թաղամասի սկզբում մենք ավելացրեցինք պարզապես ընտանեկան բառը։ Եվ տները շատ արագ վաճառվեցին։ Պարզվում է, ֆրանսիացիների համար էլ ընտանիքը ամեն ինչ է։ Խաղողի այգիները։ Մերսի։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, խաղողի այգիները չենք կտրելու։ Էսը շատ։ Պարզապես կճորացնենք։ Հայեր աշխատելու են։ Այս անգամ հայերի հետ չենք աշխատելու։ Այսինքն ժամանակին կհանձնեն։ Բան։ Լավ։ Եթե այլևս հարցեր չունեք, ուրեմն վերջ։ Ձեզ լավ հանգստյան օրը։ Մերսի։ Au revoir. Հաջողություն։ Au revoir. Հաջողություն։ Merci. Au revoir. Merci. Հաջողություն։ Merci. Merci. Au revoir. Հաջողություն։ Հաջողություն։ Monsieur. Կարելի է ես այսօր աշխատանքից մի փոքր շուտ դուրս գամ։ Դե քրոջը աղջկա ծննդյան օրն է։ Մենք Ժակ, ինչը կարող է ավելի կարևոր լինել, քան ընտանեկան երեկույթները։ Հանգիստ կարող ես գնալ։ Շնորհակալ եմ։ Ժակ, այո, հիշացրու ինձ, խնդրում եմ, որքան էր դու գանք աշխատանքային ժամին շուտ տուն գնալու։ Ժակ, այս սահքեփնջին ավելացնում ես կարծիքիդ ինչ-որ վզնոց կամ թևնոց իմ համար մեկը։ Սիրուն փաթեթավորում եք ու փոխանցում ես անձամբ Կադրիինին։ Ինչո՞ւ չհասկացա ինչ եմ ասում, հա։ Չէ, հասկացա։ Ես ուղղակի չհասկացա, թե դա ինչու եմ ես անում, այլ ոչ օրինակ կուրիերը։ Մանավանդ, որ մենք արդեն
Ծննդյան տորտն էինք պատրաստվում ուտել։ Շակ, այսօր քո քրոջ տողու ծննդյան օրն էր, չէ՞։ Չէ, աղջկա։ Իմ համար կարևոր է, որ դու հետ անես։ Որովհետև երբ որ Կատրինը տեսնի, որ մեր ընկերության գլխավոր իրավաբանը անձամբ իմ անունից նվեր է փոխանցում իրան, կհասկանա իմ ներողության լրջությունը։ Այդ գմբետն էլ գլխիցդ կհանես։ Կասես, որ ես շատ էի տանջվում ու չեկերնը կներկայացնես։ Ալե։ Զարե, բոնժուր։ Ինչ ես անում վիկենդին։ Գնում ես նից։ Ընտանիքով։ Ապեր, բայց քո երեխեք արդեն չափ ասեմ, որ տանում ես Ամստերդամ։ Օքեյ, բայ, բայ։ Ապեր, առաջարկում եմ կիրակի օրը մի բան կազմակերպենք։ Դե մի ասա։ Դե ով ա սեփական կնոջդ գնում Ադաբայանա։ Ապեր, լսի, առաջությունները ընդհանրապես չեմ ընդունում։ Կիրակի օրը թռնում ենք Լոնդոն Արսենալի խաղը նայելու։ Ինչ? Ախ, պետա գալի։ Կաստորեն հերիք չի հերետ մերը ծաղեն։ Մյատ էլ գնում եք շպետ ծայրյան դավում կշելու։ Միշտ կյասեմ ապոտա։ Ողևու արդիկ է։ Ինչ մի սուր սաղան տանիքա ծավեն կպե։ Հորս գնուք նա, մորս ծնուք նա, ախ, պերսա յուր գալի, իմա ես վանը տանիք չունեմ, ուրեմը մարդ չէ։ Ես ժամանակին ապրել եմ ես տան, սա իմ մանկության տունն է եղել։ Ու եմել եկել ես, որ վարես ու սրանց մանկության ու մեր ծերության տունը։ Նո, նո, բարսեղ, զանգիր ոստիկանություն։ Նո, պոլիս, նո, նո, ես ուղղակի հասկանում եք ինձ հոգեբանն էր ինձ խորհուրդ տվել, որ ես գամ թղթի վրա գրեմ իմ բոլոր մանկական տրավմաները ու վառեմ այդ ամեն ինչը էստեղ։ Տեսնում եք մի թուղթ, վրան գրում եք ձեր ազգականների հետ ունեցած բոլոր նեգատիվ զգացողությունները։ Դա այսինքն ումից ինչի համար եք նեղացել, ինչից եք նեղվել, հետո այդ թուղթը վառում եք։ Լուրջ։ Հա։ Ու մոխիրը թաղում եք մանկության հետ կապված որևէ հիշարժան վայրում։ Այդպես ավելի խորհրդանշական կլինի։ Բայց իմ մանկության ուշերի հետ կապված միակ հիշարժան վայրը Երևանն է։ Մեր հին տանը, որ ապրել եմ մինչև 8 տարեկան։ Հա, հիանալի է։ Բախլու, ես հիմա կգնամ։ Ուղղակի ես շատ հերվից եմ եկել։ Կարելի է մի աչքով իմ մանկության տունը ուսումնասիրեմ ու գնամ։ Ուրեմն ինչ եմ ասում։ Եթե չես ուզում սրանից հետո ամեն ինչին մի աչքով նայես, դուրս արի այստեղից։ Բայց ի՞նչ ասում Համլետ։ Ես ես ցույց կտամ մեր տունը։ Ո՞ս է ցույց կտաս մեր տուն։ Ուհ։ Սպասի։ Տղա ջան, դու մոտոտ լուցկի, մուցկի, զաժիկակա, մաժիկակա ունես։ Չէ, ես չեմ ծխում, շնորհակալություն։ Հասկացա ինչ նկատի ունեք։ Հավատացեք, ես արդեն լավ եմ։ Լավ, դե ես ցույց տամ տունը։ Գնանք։ Երեխեք, մնացեք այստեղ։ Լավ։ Օ՜, այդ բաղնիկը։ Այսօրվա պես հիշում եմ։ Երեխա ժամանակ, երբ որ չարություն է անում, պապասից գցում էր ստեղ լուսը անջատում ու դուռը փակում էր վրես։ Ես էլ մեր խոհանոցը։ Գիտեք, մենք հիմնականում այստեղ էլ հենց ճաշում էինք։ Մենք էլ։ Իսկ մաման, երբ որ ավելուկով ճաշ էր սարքում, ես հիմնականում լցնում էի լվացարանի մեջ։ Ձեր գնալուց հետո ավելուկով ճաշի առումը բան չի փոխվել։ Ահա, նենց սոված եմ։
Գիտեք, ամուսինս երբ սովածանում է, դառնում է վայրի վագր։ Հատկապես չի սիրում, երբ իր դիմացից գարաչի շտուճկային նագեցներն են թռցնում։ Բայց դուք մի ընկրկեք, եւս մեկ անգամ փորձեք, նա պատվաստված է։ Դե, չերտնում որ հաշվածա։ Մեր պապան հաշվել էլ գիտի։ Լավ, երևի գնանք, ես ձեզ ննջարանն եմ ցույց տամ ու վերջ։ Մի փորձեք, անոք։ Բոն ապետի։ Մոտը մենք Սենյակ, նախկին, հիմա իմ նա։ Բայց ժամանակ ավելի մեծ էր երևում։ Փոքրացել եք։ Իսկ գուցե դուք եք մեծացել։ Ու իմ ադամ չէի մտածել կա տենց բան։ Ոչ էլ մեծացել է։ Գիտեք, երեխա ժամանակ, երբ եղբայրս քնում էր ծնողներիս հետ, ես խաղում ասում էի, որ իմ անկողնուտակ բոբո կա, որ ես էլ գնամ ծնողներիս ծոցը մտնեմ, բայց պապաշ չեր թողնում։ Հավատացեք, այդ հարցում էլ միայնակ չեք։ Եթե ես չեմ սխալվում, այստեղ պիտի թաքստոց լինի։ Չմտնես այդտեղ, չմտնես այդտեղ։ Ուս պամբելը։ Քոննա իմը չի։ Բավոց, բավոց իմնա։ Ուղղակի իմ ժամանակ աղջիկները մի քիչ ավելի հագնված էին։ Այս հաստատ իմնա։ Մերսի, որ պահել ես։ Քեզ էլ մերսի, որ ինձ փուրը տվեցիր։ Լավ, վերջացնենք այդ պատմությունը։ Վեր կացեք ու դուրս գնացեք, բավական է ձեզ զգաք ինչպես ձեր տանը։ Չէ, ուղղակի չեք պատկերացնի։ Հավատացեք, կպատկերացնենք։ Մենք պատկերացումներից շատ հարուստ ենք։ Ցավոք, միայն պատկերացումներից։ Բայց եթե ես չեմ սխալվում, ըստ հին հայկական ավանդույթների, եթե ուզում են, որ հյուրը գնա, հրավերում են սուրճի։ Չէ։ Չէ։ Իսկ կարող եմ զարիթավորվում, ժամանակել ունեմ, կարող եմ օթանավականում սրճել։ Ուղղակի մտածեցի, գուցե այդ գումարն էլ ձեզ թողնեմ, հա։ Համ ձեզ հաճելի կլինի, համ էլ ինձ։ Ոնց որ պապս էր ասում, ըստին հայկական ավանդական սեղանի սուրճի շուրջ։ Սուրճի սեղանի։ Ուի։ Բայց օթանավականի գներով։ Ոյ։ Ադամ, ասեմ ավելին, թե ավիճարն էլ կլինի օթանավականի գներով։ Հիանալի, գնացին։ Ազնվությամբ ես չեի նայում, ես կարդում էի։ Երեխա ժամանակ շատ էի սիրում ես տակի նստվածքը։ Մենք արդեն հասկացանք։ Ինչքան էր պապած վրա ջղայնանում, ինչքան էր ջղայնանում։ Բոն, մենք այդպես էլ չհասցրեցինք ծանոթանալ։ Ահա, չենք էլ հասցնի, որովհետև դու արդեն գնում ես։ Բայց, Անրի։ Տիկին Օֆելիա։ Օհ։ Համլետ։ Համլետ, Համլետ։ Համլետ։ Օֆելիա։ Ձեր ծնողները երևի Շեքսպիրի մեծ երկրպագուներ են եղել։ Ոչ, մեր ծնողները Արարատ 73-ի մեծ երկրպագուներ են եղել։ Արարատ 73? Հետաքրքիր կեղծառումն է, երբեք չեմ կարդացել։ Ինչ ժանրում ա ստեղծագործում։ Հիմնականում սպորտային։ Այսպես լավ ողբերգություններ էլ ունեն։ Դու օրինակ կարդացել ես Ֆրանսիայի հանկարծամահ լինելը բութ գործիքի սուր հարվածից ստեղծագործություն։ Ես կարա պատմեմ։ Ես ձեզ հասկացա ինչ նկատի ունեք, երևի իմ գնալու ժամանակն է, հա։ Լավ,
Մերսի։ Խնդրեմ, խնդրեմ, նորեն մի համեցեք։ Լավ, եթե հանկարծ ինչ-որ առիթով ոտները տկնի բաղի։ Չէ, դժվար չէ։ Ամեն դեպքում իմացեք, այնտեղ ունեք անելի։ Շատ լավ, շատ լավ։ Մերսի բոկու։ Ինչ կապողտվեց։ Այս ինչ լավ սուրճ է իր առել, շատ համովը։ Երեխեք, մեկ է տորված է։ Ինչ երեխեք, կարող այդ աննորմալն է։ Այ, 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 աննորմալն է։ Նա այդքան դուխ չի անի, երևի հարևան Շուշան նա։ Շուշանը 20 տարվա մեջ երբ է դուրը ծեծել նոր մտել ներս։ Հա։ Ուրեմն եթե նորից դա եղավ, չէ՞։ Ես դրա գլուխն եմ ջարդելու։ Համլետը գնում է դուրը բացելու։ Գիտեք, Համլետը, խնդրում եմ դուրը չփակեք, ասածը շատ կարճ է լինելու, կարծում եմ ձեզ կհետաքրքրի։ Մերսի այն կարճ ժամանակացվածի համար, որ ես հասկացրեցի ձեր տանը, տեսա ձեր ջերմ ընտանիքը, կարծում եմ դա հենց այն է, ինչ ինձ պետք է։ Կարա մի ամիս ձեր հետ ապրեմ։ Ես ձեզ կվճարեմ։ Մեր ընտանիքը չի վաճառվում։ 25,000 եվրո։ Նորմալը մեր խոհանոցում։ Գիտեմ։ Ասում եմ, դու գիտես, որ այդ աննորմալը մեր խոհանոցում է։ Ինքը մեզ 25,000 եվրո ավճարելու, մեր տանը մի ամիս ապրելու համար։ Այսինքն դու բան ես պայմանավորվել առանց ինձ հետ խոսելու։ Ասում եմ, չէ 25,000 եվրո ավճարելու։ Լուսի, դու քեզ ո՞նց կզգայիր, եթե նույն բանը ես անեի։ Ինչ որ մեկի հետ ինչ որ բան պայմանավորվեի ու քեզ չտեղեկացնեի։ Իսկ մեզ դրա համար 25,000 եվրո կվճարեին։ Լուսի, դու ենթադրենք, ինքը մեզ տալիս է 25,000 եվրո։ Մենք ինչ ենք դրա փոխարեն տալու։ Ինչ ես պայմանավորվել։ Սույնով հաստատում եմ, որ Բարսեղյանների ընտանիքը պարտավորվում է անել ամեն բան, որպեսզի Անրի Սահակյանը վերապրի իր մանկության հուշերը։ Անրի Սահակյանը իր հերթին պարտավորվում է Բարսեղյանների ընտանիքին փոխանցել 25,000 եվրոյին համարժեք ՀՀ դրամ։ Այո, 25,000 եվրո, վերնա։ Անրի ջան, հաստաբանը մի քիչ դժգո, հա՞։ Դե, ում ՊՍԺ-Լիոն խաղից հենց մարզադաշտում նայելու ժամանակ հանես բերես Երևան, դժգո չլինի։ Իսկ ինքը իսկական իրավաբան է։ Ուի։ Ես կարող եմ իմ եղբորը դատի տալ Ատմարտինայի չարհացը առանց ինձ հարցնելու ուտելու համար։ Իսկական ընտանիքը հենց սենց է լինում, Ժակ։ Այս սայա ինձ ամբողջ կյանքում պակասել։ Այսպիսով, Անրի Սահակյանը մեկ ամսով վարձում է Բարսեղյանների ընտանիքը։
դեպ, այսուհետ ես քննելու եմ իմ նախկին, այսինքն Բարսեղի ներկա սենյակում։ Իրապես, հələ չկա տենց բան։ Շատ լավ էլ կա։ Պայմանագրի 2-ի 1 կետում մանրամասն գրված է առայն, որ ես այսուհետ 1 ամիս քննելու եմ իմ սենյակում։ Բար, սա ո՞ն է։ Ես որտեղ եմ քննելու։ Դու ո՞նց։ Բանը։ Այստեղ։ Հա, ի՞նչ պատա որ։ Մի ամիս այլ է կդիմանաս։ Լավ տեղ չի։ Շատ լավն է։ Բան, առաջարկում եմ ընտրենք։ Ընտրենք։ Խոհանոց փակա։ Մարշ ձեր սենյակները, կընտրենք վաղը։ Ոնց ասես, մամա ջան։ Եղով Անրի ջան։ Այս կյանքում կալոք մի տեղ, ծնված օրից ենք մենք այնտեղ, դա մեր տունն է, սերը մեծ ու շատ անկեղծ, թե ունես սիրո կարիք, հորին իր մի ընտանիք, որ կյանքում այս դժվարին լինես երջանիք, վարձով ընտանիք, վարձով ընտանիք, քաղաքում փոքրիկ տանիք, տանիքի տակ, շատ մարդիկ իրար օտար, բայց հարազատ վարձով ընտանիք։